Ուզում եք ձեր բնակարանը շլացուցիչ ինտերիեր ունենա, հեռու գնալու կարիք չկա Norel, շքեղ և բարձրակարգ կահույքի վաճառասրահ Լոս Անջելեսում, 25 տարվա փորձառություն, դասական, մոդեռն ու ավանդական կահույքի մեծ ընտրանի, ողջ տեսականին ներկրվում է Իտալիայից և Իսպանիայից, ընդունվում են նաև անհատական պատվերներ, Norel, ձեր տան ինտերիերին համապատասխան շքեղ լուսամփոփների էքսկլյուզիվ նմուշներ. Welcome to Norel. Եվրոպական բարձրակարգ կահույք և լուսամփոփներ, Լոս Անջելեսում.